Կապի հարսու աղջիկ դույլով ջուր են գրում, խնդիրն առկա է անհիշելի ժամանակներից։ Վարամաբերցին կարկուտից այլևս չի, 9 միլիոն դրամի շրջանակներում ձեռք է բերվել երկու հակակարգտային կայան։ Ամերիկացի դիվանագետ Հենրի Մորգենթաուի եւ այլոց կողմից Հայաստանի հիշատակմամբ 5 արտեզներ եւ հիշատակումներ նախագահ Սարգսյանը այսօր այցելել է Միացյալ Նահանգների կոնգրեսի գրադարան։ Այսօր մարզային թողարկումն է ուղիղ եթերում բարև ձեզ։ Օրեր առաջ կայացել է Գյումրու համայնքապատկան թվով 23 մանկապարտեզի սննդի մատակարարման այս տարվա առաջին մրցույթը։ Մասնակցության հայտ է ներկայացրել 9 կազմակերպություն և անհատ ձեռներեց։ Հաղթողը ճանաչվել նրանցից 5-ը, որոնց հետ արդեն կընկնվել են պայմանագիր։ Համաձայն որի հաղթող կազմակերպություններն ու անհատ ձեռներեցները ապրիլից մինչև այս տարեվերջ 20 անուն ապրանքատեսակ են մատակարարելու համայնքապատկան մանկապարտեզներին։ 23 մանկապարտեզի տնօրեն Շուկայում ապրանքատեսակների գների նախնական ուսումնասիրություններ են կատարել, ապա այս ուսումնասիրությունների հիման վրա տվյալ ապրանքատեսակի միջին գինն է որոշվել։ Մինչ մրցույթ անցկացնելը 23 մանկապարտեզի տնօրեններ ուսումնասիրել են ապրանքատեսակների քները, այդ քների հիման վրա հանվել են միջինքին, հանել են միջինքին, դա համեմատել են այդ մարդ ամսին եղած կառավարության կողմնաշիչ քնի հետ և մեր հայտը տվել են։ Հաղթել այն կազմակերպության կամ անհատ ձեռներեցի ապրանքատեսակը, որի մրցույթի ներկայացրած գինը չի գերազանցել գնահատող հանձնաժողովի ներկայացրած ապրանքատեսակի միջինը։ 23 մանկապարտեզին հացի 1 կիլոգրամն այսուհետ առաքվում է 270 դրամով, նախկին 280 դրամի փոխարեն։ Մյուս 26 ապրանքատեսակները ևս շուկայականին մոտ են։ Մրցույթի առավելությունն այն է, որ ապահովում ենք երեխաների սննդի անվտանգությունը, պայմանագրեր ենք ընդունում, աշխատում ենք իրացնել պայմանագրի բոլոր կետերը, տնտեսում է կատարվում։ Հաղթող կազմակերպությունների անհատ ձեռներեցների և մանկապարտեզների տնօրենների միջև արդեն կնքվել են պայմանագրեր։ Պայմանագրերը բնակցային տարբերակով են կարգավորելու առաջացող գնային տարբերությունները։ Մենք շահում ենք, պաշտպանում է այս գնումների մասին օրենքը մանկապարտեզի, բայց կա նաև ապրանքատեսակներ, որոնց մեջ շեղում շատ կա, ասենք անցյալ ձվի կտրվածքով եղավ, ծուն շահել ենք ավելի բարձր գնով, այլ
բայց ամրանամիսներն երկանացավ շուկան այդ, դե շուկա է, ինչ կարող ես ասել, մենք բանակություններ վարեցինք, իջեցրինք ձեզի գինը։ Կաշա ու ճաշ։ Քեզ ճղալիս։ Հա։ Крешни. Убач. Маны каша. Այսօր մանկապարտեզների տնօրենները որոշ ապրանքատեսակներ գնում են ոչ մրցութային տարբերակով։ Պայմանագիր են կնքում խանութների կամ կազմակերպությունների հետ։ Բանջարեղեն միշկ գնվում է ոչ մրցութային։ Դա օրենքը թույլ է տալիս։ Առաջիկայում այս ապրանքատեսակների մատակարարման վերաբերյալ ևս հայտարարվել մրցույթ, որը կրկին կայանալու է նույն սկզբունքներով։ Անի Մկրտչյան, Խաչատուրք և Ոսկեյան, այսօր։ Ժանգոտված ջրագծեր և ցամաքած ծորակներ Սարակապում ջրի խնդիրը լուծում չի ստանում տարիներ շարունակ, ամբողջ գյուղը օգտվում է մեկ աղբյուրից, որը սակայն ամռան ամիսներ ինչի բավականացնում, ինչպես գյուղացիական տնտեսություններին, այնպես էլ անասուններին։ Սարակապի ջրի խնդիրը ոչ մեկ օրվա կամ ամսվա, ոչ էլ տարվա խնդիր է, այն գալիս է անհիշելի ժամանակներից, նույնքան վաղեմություն ունի նաև գյուղի միակ ինքնահոս աղբյուրը։ Ես իշխոր սենք ծամել եմ, պապս ծամել է այդ մեկրանները, միջև երսուր, էլ ուրիշ կարան չենք ունեց է, ոգտագորդելու, որ տեզիր հուշով եմ մնաց է։ Այդ մեկարան տա սաղը սամբուսկ է, չունեց չի հարցնում ալի, կարավ են մնամ։ Սարակապի բնակիչները սարից բխող միակ աղբյուրի ջրից են օգտվում, ջուրը տուն են հասցնում, ով ինչպես կարողանում է, հարց ու աղջիկ դույլերով ու սայլերով են ջուր կրում, որպեսի հոգան կենցաղային նվազագույն հոգսերը։ Բարդությունների ու դժվարությունների մասին խոսելն արդեն ավելորդ են համարում։ Մացիկ, կատոլով, գալգալիկով, պալագով, կրնեն աչիկ, ոչյունը բանել, մալիներ էտ բանը, ավերցած չվելսում է գարները, մալ է խմըմ։
20-ով տարում արդիկ կոսմոս են նվաճում, եսօր մեր հարսով աղջիկը դույլերով ջուր են տանում, որ օգտագործ են։ Եթե տանը ջուր չլինի, ինչ կոմունալ հարմարությունների մասին կեղնի խոսքը, կեղնի դպես բան։ Նախնադարյան համայնական կարգերի վերահաստատումը 21-րդ դարում Սարակապի համար բնութագրական է ոչ միայն կենցաղավարման առումով, բացի այն, որ տներում բացակայում են կոմունալ հարմարությունները, այդ թվում լոգասենյակները, Սարակապցիները գյուղատնտեսական աշխատանքների կազմակերպման ընթացքում են կանգնում մշտական խնդրի առաջ։ Անասուններից ծառայողներն էլ իր հերթին են խնդիրներ հարուցում։ Օկոսոսանսին եթե շատ բաներանում հունիսին, մարդիս կեսը ծառայողներն առավոտ է խմում, արդյունքը չի ասանում։ Մագերեսային ճերերով մարդիկ փորում են, որն էլ շատ վտանգավոր է, չգիտես ինչ բաղադրություն ունեն։ Քանի անգամ եղել է դեպքեր անասուններին, որ ճերել են անասունը, ջուրը խմել ցույց մի անգամ ծատկել է։ Ջուր չլինելու հանգամանքը Սարակապում ծնում է այլ խնդիրներ ևս։ Բնակիչներն առանց ջրի ոչ միայն ապրում ու գոյատևում են, այլև ամեն գայնան ու աշտանը զբաղվում են վարուցանքով։ Գյուղատնտեսական աշխատանքներ կատարել է անջրդի հողատարածքներում, ամեն տարի միևնույն ռիսկն է պարունակում։ Մեր բուրհած երկնքից կախված, անձրևաց մեր բուրում բանգը կաղեն, հելա անձրևը գալում է մեր խիչմ բերկերն է դենդերը կարգուդի վդանքը և այլ նևալ։ Վիրին անձրևը կալում է մեր թանքը լիամ է, որ չի կալում ես բանը չի կալում։ Հեր ոչան ձրև է գալ, ոչ կանան չեղա, ոչ է ժողովրդին ուտելի կեղա։ Բնությունով, ան ձրևն է գալ, բարությանցին բերկատուվություն չեղն, չէ գալ, չէ գալ, որոպման ջուր, բապշ է, ստեղ չի եղեղ, չի երևի չերնել։ Սարակապում ջուր չլինելը նորություն չէ ոչ մարզային իշխանությունների, ոչ էլ կառավարության համար։ Խնդրին տեղյակ են, սակայն լուծման տարբերակներ չկան։ Համայնքի ղեկավարն էլ ըմբռնումով է մոտենում հարցին։ Մոտիկ, սնվող, ինչ որ մի տեղից, որ կարողանանք վերցնել, չկա։ Հասկանալի է, 30-40 կիլոմետր մեկ գյուղի համար էլ ճրագից չեն կարող քաշել։ Ես չեմ մեղադրում, մեծ ծախսերի հետ կապված բան։ Մեծ ծախսերն էլ գյուղի խելացիներով հաշվել, հաշվարկել են մոտ 100 միլիոն դրամի չափով գումար է կազմել։ Արծրուն Խաչատրյանի խոսքով խնդիրը համայնքի միջոցներով չի կարգավորվի։ Մոտավորապես 20 տարի
Ռաբա համայնքային բյուջեին հատկացվող գումար է անհրաժեշտ, եթե նույնիսկ համայնքում սնունցող ջրագից անցկացվի և օրվա կարգավորի ճամբարում ջուր կուտակվի, ներքին ցանցի անցկացման հարցը գլուխ կբարձրացնի։ Ալլա Բաղդասարյան, Արթուր Մարգարյան, այսօր։ Հակակարգտային կայանները կփրկեն Շիրակի մարզի բերքը։ Շիրակի մարզի գյուղվարչության պետն ասում է, հիմա 59 հակակարգտային կայան է գործում։ Ցուցանիշը սակայն դեռ արարած չէ։ 2015-ին մի շարք համայնքներում նոր կայաններ կտեղադրվեն։ Վահրամաբերցին կարկուտից այլևս չի վախենում, կառավարությունը շարունակում է դեմքով դեպի գյուղացին շրջված մնալ, երկու հակակարգտային կայան է տեղադրվել գյուղում 9 միլիոն դրամի շրջանակներում։ Կարգտային տեսակի հանրութներից տեղադրվեց գյուղում և ասեմ, որ անցած տարի մոտ 90% կարողացանք ինչ-որ շտեղ կարգտից հուսափել։ Սա իրական փրկությունն է եղել գյուղի համար, նախկինում գյուղացու տանջանքը միշտ ջուրն է լցվել, կարկտահարված հասկից բացի ոչինչ չի կարողացել անբարել, եղել են դեպքեր, երբ բերքը հավաքան կամ չի արել գյուղացին, հիմա երբ հակակարգտային կայանները կան, արդեն ապահով է հողի մշակը։ Շատ մեծ օգուտ է տվել, եւ մենա ոչ թե մեր գյուղում, այլ Կապսին, Մարմաշենին, երկու ադրեն տեղադրեմ, մեկն էլ Կապսի մոտը։ Փեջեց մեզի, փեջեց։ Նախքան է դիպերն է դա մենք ադեկ հաղեր ծանենք պանկենենք չտման կար գուտը կուկաշ կայպես կտա շատ ոկտի եկկապ լապան բաղթի մեկ կրաջի Վահրամաբերդի 360 հեկտար ցանկատարածությունը, սակայն այս երկու կայանով ամբողջովին կարկուտից պաշտպանել հնարավոր չէ, համայնքապետն ասում է, նոր կայանների տեղադրման անհրաժեշտություն կա։ Վահրամաբերդ և Հովունի համայնքի տարածքում բաց տարածքն է, որտեղ անցած տարի մեկ անգամ չկարողացանք պահել, այդ կողմից կարգուտի է տեղացել մոտ։ Ունենք խնդիր, ևս մեկի աշխատում ենք երևի համայնքի բյուջեից տեղադրել։ Ներկա պահին Շիրակի մարզում 59 հակակարգտային կայան է գործում, դրանք հիմնականում տեղադրվում են կառավարության միջոցներով, համայնքները ևս ունենում են իրենց մասնակցությունն այս հարցում։ 59-ով չի սահմանափակվի Շիրակի մարզն, ասում է Շիրակի մարզպետարանի գյուղվարչության պետ Մովսես Մանուկյանը։ Ունենք 59 հակակարգտային կայաններ, նաև միգուցե այս տարի այն մասը, որտեղ մենք բացված ունենք Արմեջյան հատվածում, ունենք
Այլ ընդհանրապես
տարածքի պահպանության համար են ավետիսյաների բակում քարլրություն է դուրնել կփակ վիճակ ավանդակը տեղադրվի եւ վերջ ճարաբանտակները տրել են որպեսզի մեզ կողությունը հանեն կողությունը քանորեն կեկած միլիցիաները բայց միլիցիաները չի դեմ անորեն կետենքը բաստաբաների խոսքն է արդեն քանի կար բաստաբաները ուրիսի շատ վերքիր էին հիմի նարի ուրիսի ամենօր զանգում է փաստաբանին, ասում է իզուր.
Գոհարի Ենոքյանին
կյանի նասատել արգելանքից, ելնելով ձեր փակալվածի տարիքից և առողջական վատվիճակից, ասված է հաղորդագրության մեջ։ Դատախազությունից նաև փոխանցում եմ, որ այսօր որոշում է կայացվել Գուարիկ Ենոքյանի ներգրավել որպես մեղադրյալ սպանություն նախապատրաստելու հոդվածով։ Քրեական գործի նախաքննության ընթացքում փաստական տվյալներ են ձեռք բերվել այն մասին, որ Ենոքյանը Արայիկ Ենոքյանի հետ շահադիտական դրդումներով Խաժակ Բադալյանի միջոցով Կարո՞ղ Կարապետյանից վերցրած գումարները հափշտակելու և չվերադարձնելու նպատակով կատարել են ապօրինաբար Կարո՞ղ Կարապետյանին դիտավորությամբ կյանքից զրկելու սպանության նախապատրաստության ուղված գործողություններ, սակայն Արայիկ Ենոքյանը 2012 թվականի մարտի 15-ին խարտախությամբ առանձնապես խոշոր չափմար հափշտակելու կասկածանքով ձերբակալվել է, և նրանց նախապատրաստած ցանցագործությունը ավարտին չի հասցվել իրենց կամքից անկախ հանգամանքներով, ասված է դատախազության հաղորդագրությունում։ Մյուս թեմաների մասին, կառավարության որոշմամբ տրանսպորտի և կապի նախարարությանը 2015 թվականի առաջին կիսամյակում կհատկացվի 27.396.000 դրամ հայրենական մեծ պատերազմի առաջին, երկրորդ և երրորդ խմբի հաշմանդամների և նրանց հավասարեցված անձանց օդային տրանսպորտով զեղչով կամ անվճար երթևեկելու գումարը փոխհատուցելու համար։ Նրանք իրավունք ունեն օդային ճանապարհով ԱՊՀ տարածքում տարին 1 անգամ 50% զեղչ սակագնով երթևեկել, իսկ խորհրդային միության հերոսներին և Փառքի 3 աստիճանների շքանշանով պարգևատրված անձանց տրամադրվում է տրանսպորտի նշված տեսակով տարին 1 անգամ անվճար երթևեկության իրավունք։ Այս գործընթացներում հրապարակականության ապահովումը անհրաժեշտ է։ Ի վերջո, քաղաքացին հասարակությունը պետք է իմանա, թե որտեղ և ինչպես են ծախսում ներգրավող ֆինանսական միջոցները։ Կառավարության նիստի ժամանակ վարչապետը տեղեկացրել է, որ մեկնում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն մասնակցելու երատոնին և վերադառնալու է մայիսի 9-ին։ Վարչապետը կմասնակցի հայրենական մեծ պատերազմում տարած հաղթանակի 70-րդ տարեդարձին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակի և Շուշիի ազատագրման օրվան նվիրված միջոցառումների։ Բոլոր նախարարները և գերատեսչության ղեկավարները Երևանում անցկացվող միջոցառումներին պարտադիր իրենց մասնակցությունը կբերեն, քանի որ երկրի նախագահը Հայաստանում չէ, ասել է Հովիկ Աբրահամյանը։ Մայիսին հաղթանակի զբոսայգում նախատեսված միջոցառման նախապատրաստականները այսօր ավարտվել են, հայ և ռուս զինծառայողները
մասնակցեն համատեղ քայլերթի։ Տոնական միջոցառման առաջին անգամ կներգրավեն ուղղաթիռներ և ինքնաթիռներ։ Երևանյան երկնքի անդորն առավոտյան խախտեցին ռուսական ու հայկական ռազմաօդային ուժերի ինքնաթիռները, վերջին փորձնական թռիչքն իրականացրին, արդեն պատրաստ են մայիսի 9-ի տոնական միջոցառմանը։ Լինելու է ռուսակների զետեղման արարողություն, որից հետո մեկ րոպե լրությամբ հարգելու ենք պատերազմում ընկած զինվորների հիշատակը։ Այնուհետև կհնչեն Հայաստանի և Ռուսաստանի օրհներգերը, երկու երկրի զինծառայողների և սահմանապահների մասնակցությամբ նախատեսված է հանդիսավոր քայլերթ, կցուցվեն զինատեսակներ։ Հայրենական մեծ պատերազմի հաղթանակի 70-ամյակը մեծ շուքով է նշվելու, ուղղաթիռներն ու ինքնաթիռները մայիսի 9-ին առաջին անգամ են սլանալու հաղթանակի խորհրդանիշ Մայր Հայաստան կոթողի վրայով։ Միայն ափսոս, որ տեսախցիկները հրաշք չեն գործի ու կֆիքսեն, որ արձանը մաքուր չէ։ Լուիզա Սուքեսյան, Արման Ղարիբյան, Աշոտ Սարգսյան, այսօր։ Արցախի խորհրդարանական ընտրությունները արձանագրել են, որ հանրապետությունում առկա է ժողովրդավարության բարձր աստիճան և այս փաստի հետ հաշվի չնստել հնարավոր չէ։ Այսպիսի գնահատականն է այսօր հնչեցրել քաղաքագետ Կարեն Բեկարյանը, իսկ սա ԵԱԿ Հովանու ներքո բանակցություններում Ստեփանոսի ներկայացված լինելու հստակ հայտ է։ Բարձր մակարդակ, իրական մրցակցություն ու ևս մեկ լայն քայլ առաջ, քաղաքագետ Կարեն Բեկարյանն այսպես է գնահատում Արցախի խորհրդարանական ընտրությունները։ Լեռնային Ղարաբաղի հանրապետությունում կա ժողովրդավարության բավական բարձր աստիճան, կան լեգիտիմ կարգով ընտրված իշխանություններ, նրանց ներկայացության ճյուղեր և պետական կառույցները աշխատում են իրենց ողջ ծավալով։ Սա անպայման ազդեցություն կունենա բանակցությունների վրա, եզրակացնում է փորձագետը։ Եթե միջնորդները, եթե բոլորս ուզում ենք հակամարտության կարգավորում, երկարաժամկետ և կայուն, դա հնարավոր չէ անել առանց Լեռնային Ղարաբաղի հանրապետության օրինական ներկայացուցիչների լիարժեք մասնակցության և ներգրավման ընթացքը։ Վերելուցելով ընտրական պրոցեսը, Բեկարյանը մրցակցությունը հատկապես գաղափարական մրցակցություն է նկատել, բացի դրանից մասնակցում էին և իշխանամետ, և ընդդիմադիր ուժեր։ Ականատես եղանք ժողովրդավարության արտահայտման իր տեսակի մեջ այս է
Այսինքն բացի ազատ արդար եւ այլ այլ նաեւ մրցակցային այլ նաեւ բազմազան Թեև ներքին տարբերություններին արտաքին քաղաքական հատվածում Արցախի բոլոր ուժերը միակ կարծիք են ԼՂՀ-ն պետք է լիարժեք վերադառնա բանակցային գործընթաց Նույնն է նաև դիրքորոշումը Արցախի միջազգային ճանաչման եւ անվտանգության ապահովման հարցում։ Բեկանը նկատում է նաև, որ ընտրություններն ապացուցեցին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սուբյեկտայնությունը, քանի որ բացի Հոյդայից Ղարաբաղյան քաղաքական որևէ այլ ուժ չէր կրկնում Հայաստանի քաղաքական դաշտի տարերը։ Միջազգային արձակ Միսկի խմբի հայտարությունը քաղաքագետը համեմատում է նախորդների հետ դինամիկան դրական է գրեթե հստակ ձևակերպված է Մավիզյան սկզբունքների այն թեզը որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հանրությունը իր պարտադիր կամ արտահայտմամբ կարող է որոշել իր ճակատագիրը։ Այսինքն ինքնորոշման իրավունքի ճանաչման էլեմենտը մենք տեսնում ենք այս հայտարարության մեջ։ Քաղաքագիտի դիտարկմամբ նույն ոգով էին նաև Եվրամիության և պետքարտուղարության հայտարարությունները։ Բաքվի աղմուկը պատահական չէր։ Իդե Բաքվի մասին Բեկանը հորդորում է ԼՂՀ-ն չհամեմատել Ադրբեջանի հետ։ Այսօրվա Արցախը կարելի է համեմատել արևելյան կամ կենտրոնական Եվրոպայի երկրների հետ։ Արկադի Գրիգորյան, Վահե Եղազարյան, Գևորգ Նահապետյան, այսօր։ Ամենայն հայոց Գարեգին երկրորդ կաթողիկոսը Վաշինգտոնում մասնակցել է հեռախոսային խորհրդաժողովի, որի ընթացքում անդրադարձ է եղել միջկրոնական գործակցության կարևորությանը։ Ապագա ցեղասպանությունների կանխարգելման առումով։ Վեհապար հայրապետը նշել է, որ 2015 թվականը հատուկ տարի է հայ ժողովրդի համար, կարևորելով նաև հայոց ցեղասպանության զոհերի սրբադասումը։ Պաշտոնական այցով Վաշինգտոնում գտնվող նախագահ Սերժ Սարգսյանը այսօր այցելել է Միացյալ Նահանգների կոնգրեսի գրադարան, որը վերջին շրջանում զգալիորեն հարստացվել է, հավաքագրելով նաև տեսագրություններ, ձայնագրություններ, թվային նյութեր։ Նախագահը շրջայցե կատարել գրադարանում ծանոթացել ցուցանմուշներին, այդ թվում այնտեղ պահվող հայերեն և Հայաստանի մասին բազմաթիվ նյութերին, պատմաբանների հիշատակումներին, Հայաստանի հիշատակմամբ 5 արտեսներին, ամերիկացի դիվանագետ Հենրի Մորգենթաուի և այլոց կողմից հայոց ցեղասպանության վկայություններին։ Նախագահը ներկայ է գտնվել նաև հայոց ցեղասպանության 100-երորդ տարելից թեմայով նոր նամական նիշերի մարման արարողությանը։ Կոնգրեսի գրադարանը ԱՄՆ-ի ամենահին դաշտային մշակութային հաստատությունն է և հանդիսանում է կոնգրեսի հետազոտական մասնաճյուղը։ Այն նաև աշխարհի ամենամեծ գրադարանն է, ուր առկա են միլիոնավոր գրքեր, ձայնագրություններ ու տեսագրություններ, քարտեզներ ու նկարներ, ծրագրեր ու մանրակերտեր, խմբավորված
ըստ իրենց հավաքանիների ուտեսականում։ Հաճելի է մեզ համար տեսնել, որ հայկական մեր հոգևոր արժեքները, մեր մշակութային արժեքները խնամքով այստեղ պահպանվում և ցուցադրվում են հանրության։ Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը բարձրաստիճան պաշտոնյաների ուղեկցությամբ մայիսի 6-ին այցելեցին կոնգրեսի գրադարան և ծանոթացան նրա հարուստ հավաքանում մի մասի հետ։ Կոնգրեսի գրադարանը հայտնի ամբողջ աշխարհում և ունի առիկ հետաքրքրություն այն մարդկանց մոտ, ովքեր հետաքրքրվում են արվեստով, գիտությամբ, գրականությամբ, որովհետև գիտեն, որ այստեղ կարող են գտնել ցանկացած նյութ, որ իրենց հետաքրքրում է։ 40 միլիոնից ավելի գրքեր են այստեղ հավաքագրված և 140 միլիոնից ավել տարբեր տիպի նմուշներ, քարտեզներ, որոնք բնականաբար ունեն մեծ ձգողական ուժ և սա մի կենտրոն է։ Հատուկ ուշադրություն արժանացավ գրադարանի հայկական փաստաթղթերի հավաքածուն։ Գրադարանի առաքելությունը հանդիսանում աջակցել կոնգրեսին իր սահմանադրական գործառույթների իրականացման համար և տարածել գիտելիքը ու նորարար ոգին։ Կոնգրեսի գրադարանը բաղկացած է 3 հսկայական շենքերից, որոնց տեմարաններում պահվում են բազմաթիվ իրենց ծեյությամբ յուրահատուկ նմուշներ, ինչպիսին է օրինակ Սևրի պայմանագրի լիազորությամբ ԱՄՆ-ի նախագահ Վիլսոնի կողմից իրավարար վճռով նախագծված հայ-թուրքական սահմանի քարտեզը, որը մեզանում հայտնի է Սևրի կամ Վիլսոնյան Հայաստան։ Այն գտնվում է Աֆրիկյան ու Մերձավոր Արևելյան Վարչության հայկական հավաքածուում, որը տնօրինում է դոկտոր Լևոն Աբդոյանը։ I am of course very excited. Շատ ոգևորված ենք, որ նախագահ ու կաթողիկոս այցելեցին մեզ։ Դա մեծ կարևորություն ունի։ Որոշ առումով դա նաև մեր կարևոր հայագիտական կենտրոն դառնալու փաստի վավերացումն է։ Բարձրաստիճան հայաստանյան պաշտոնյաները հավաքածուները դիտելուց հետո իրենց տպավորությունները կիսեցին մեզ հետ։ Այս սրահը, որտեղ մենք եղանք, դա ցույց էր տալիս մեր մշակույթի հզորության, հնության և հավերժության մասին։ Ապա տեղի ունեցավ նամականիշի մարման արարողություն։ Տիգրան Մարտիրոսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։ Եվ թողարկման վերջին 2 լուրը այս տարի նախատեսվում է հայաշակերտների մասնակցությունը բոլոր օլիմպիադաներին, այդ թվում նաև Բաքվում կազմակերպվող քիմիա առարկայի միջազգային օլիմպիադային։ Հայաստանի կրթության և գիտության նախարարության լրատվական ծառայության փոխանցումը մասնակցության հրավեր ստացվել է քիմիայի 47-րդ միջազգային օլիմպիադա։
Գյադայի կազմ կոմիտեի նախագահ Նարգիս Փաշայևայից։ Հաշվի առնելով օլիմպիադաներին մասնակցելու կարևորությունը, հայաշակերտների համար որոշում է կայացվել, որ Հայաստանի ազգային օլիմպիական թիմը կմասնակցի հուլիսի 20-29 Բաքվում կայանալիք քիմիայի 43-րդ միջազգային օլիմպիադային։ Այժմ լայնածավալ աշխատանքներ են իրականացվում հայկական հավաքականի նախապատրաստման և հավուր պատշաճի ներկայանալու ուղղությամբ։ Հայկական օլիմպիական հավաքականին Բաքու կուցի Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախարար Արմեն Աշոտյանը, միաժամանակ կրթության և գիտության նախարարությունը նշում է, որ Հայաստանի մասնակցության հարցը վերջնականապես կորոշվի Ադրբեջանի կողմից հայկական պատվիրակության անվտանգության համապատասխան երաշխիքներ տրամադրելուց հետո։ Մայիսի 7-ը համաշխարհային գիտության և տեխնիկայի պատմության մեջ ամրագրվել է որպես ռադիոյի ծննդյան օր։ Հեռավոր 1895 թվականի մայիսի 7-ին ռուս ֆիզիկոս Ալեքսանդր Պոպովը ներկայացրել է իր ստեղծած աշխարհում առաջին ռադիոընդունիչը, իրականացնելով ռադիոկապի առաջին սեանսը։ ԽՍՀՄ ղեկավարությունը 1945 թվականին լայնորեն տոնել է ռադիոյի ստեղծման 50-ամյակ, այնուհետ իշխանությունները վճռել են այս ամսաթիվը պաշտոնապես հայտարարել որպես ռադիոյի ծննդյան։ Ներկայում այս 7-ը համարվում է ռադիո ոլորտի բոլոր աշխատակիցների տոնը։ 19-րդ դարի սկզբին ռադիոընդունիչը և դրա իրականացրած գործառույթները ընկալվում էին որպես իրական հրաշք, իսկ այսօր ռադիոն դարձել է ժամանակակից մարդու առօրյայի անբաժանելի մասը։ Այսքանը, շնորհակալություն մեզ հետևելու համար առայժմ։